Աստված մարդուն արարեց, երկրի վրա ուղարկեց։ Գնա, դու ես մարդ Աստված, ինչ որ կուզես արարի, դրախտը այդ վայելիր։ Մարդը աչքերը բացեց, մորը իսկույն նկատեց։ Աստված նրան ասաց. Ահա, ով է քո Աստված, սիրիր նրան, ոնց Աստված։ Ես անտես եմ, կհսկեմ, ինձ էլ հիշիր, Աստված եմ, անզեն աչքով չես տեսնում, ֆիզիկական աշխարհում խորքերում եմ թաքնված, սրտում լույս ունես պահված, լույսի կոճակը գտնես, անմիջապես այն վառիր, լույսը եթե վառեցիր, անմիջապես ես կգամ, ինչ որ սրտովդ անցնի, ասա, խոսիր, մտածիր, անմիջապես կլսեմ, սրտիդ ուզածը կանեմ։ Բայց միշտ հիշիր, Աստվածն եմ, քեզ հետ միշտ էլ կքայլեմ, իմ մի փոքր մասնիկն ես, դու էլ ես փոքր Աստված, հատուկ ծրագիր ունես, պետք է սիրով կատարես։ Ես քեզնից չեմ հեռանում, հուշումներս որ զգաս, քեզնից շատ գոհ կմնաս, քանի փոքր ես, չես զգա, հայր ու մայր եմ քեզ տվել, նրանց սիրիր, միշտ լսիր, սրտիդ ուզածին հասիր, այդպես աճես, մեծանաս, բայց ինձ չմոռանաս, կողքիցդ չեմ հեռանում, սխալ ճամփա որ մտնես, թեթև ապտակ կստանաս, իմացիր, որ այդ ես եմ, ինձ չես տեսնում, անտես եմ, ցավից զգաստացիր, սխալ ճամփից հետ կանգնիր, մտքով հետ-հետ գնա, զգա, որտեղ սխալվել, սրտիդ ուզած չես արել, սրտիդ լարը քաշեցի ու քեզ ապտակ տվեցի, սխալներդ հենց զգաս, ներմանս կարժանանաս, շուրջդ բազում մարդիկ կան, լարերով եք կապկպված, ամենքի հետ արարիր, բոլորի հետ հաշտ ապրիր, ամեն մեկին յուրահատուկ ծրագիր եմ տվել, երկրի վրա ուղարկել, լարերը ինձ են կպած, այդ լարերը չես տեսնի, սրտիդ լարից չշեղվես, սրտիդ լարը հենց գտար, ամուր բռնիր, պոկ չգաս, լարերը հաճախ մաքրիր, ծանրությունից զերծ մնա, լարը եթե ժանգոտի, այլևս ինձ չես գտնի, ժանգից լարը ծանրանա, հիվանդություններ կգա, ինչքան փորձես որ բուժես, ժանգը ամուր կկպնի, ներսից այն պետք է մաքրես, յուղես, յուղես, փայլացնես, ոսկեգույնի հասցնես, ոսկին դրանք գանձեր են, ժանգեր վրան չեն կպնի, ոսկեգույնին որ հասնես, ոսկեհատիկ կգտնես, գիտելիք կզարգացնես, գիտելիքով միշտ զինվիր, շրջապատիդ կանոնները բացատրիր, գաղտնիքներին կհասնես, թաքցրած այն չպահես, ներսիդ լույսը վառ պահած, աշխարհով մեկ կշրջես, գաղտնիքներդ բաժանես։ Մարդիկ քո օրինակից մի նոր բան էլ ընկալեն, հրաշքների մեջ կընկնեն, Աստծուն կփառաբանեն։ Շնորհակալ որ լինեն, աշխարհի տեր կլինեն, ամեն ինչում լավ տեսնեն, այդ լավերը բազմանա, բազում գանձեր կստանա։ Դժվար չէ դա հասկանալ, լարն ամուր պետք է բռնել, լարից կապը թույլանա, խոռոչներ կառաջանա, խոռոչները սեր լցրեք, ջերմ սիրով նրան պատեք, սերն ամեն ինչ կբուժի, լարերը լավ կամրացնի։ Սիրեք, սիրեք, շատ սիրեք, ներսում հրճվանք զգացեք, ժպիտ տվեք բոլորին, բոլորը սիրով ժպտան, բարի ողջույններ կտան, ցավերն էլ կմոռանան, իրենք իրենց կբուժեն, բուժումները կստանան։ Ցավը պետք է շուտ զգալ, ցավին սիրել, սեր լցնել, չթողնել, որ բազմանա, հոգուն հիվանդություններ տա, հոգու ցավն է ահավոր, պետք չէ հոգուն ցավացնել, հոգուն միշտ ազատ թողեք, ինքն իր գործը լավ գիտի, ազատ կյանքով արարի, հիվանդություն չի գտնի։ Հոգու հետ լավ մտերմանաք, հետը խոսեք, խոսացրեք, իրեն լեզուն հասկացեք, ինչ որ ձեզանից կուզի, փորձեք մի քիչ սեր լցնել, հոգուն սիրով պարուրեք, թռվռալով կբանի, թեթև, թեթև կքայլի, այլևս դուք չեք հոգնի, գործը սիրելով կանեք, կյանքն այդպես կվայելեք։